ծիրիլի բարեկամ մեր հարազատ մեր ինչպես եք ես միշտ գրում եմ ինչպես եք հարցնում եմ ինչպես եք ես օրինակ շատ լավ եմ այսօր դառնալային շատ գեղեցիկ օր է արևոտ մեր մոտ միշտ անձրևներ են լինում այս վերջին ընթացքում այսօր այնքան հաճելի օր է իմ ազատ օրն է տանն եմ ու որոշել եմ ձեր համար համեղ բաղադրատոմսեր պատրաստել Սիրելիներս, գրեք ինչպես եք, ձեր մոտ ինչպեսի եղանակ է, ինչ տրամադրություն ունեք, եթե օրը սկսում եք ուրախով, քաղցրով ու ժպիտով, հաստատ ձեր օրը լավ է լինելու։ Ձեզնից է կախված սիրելի մայրեր, հայրենիներ, ձեր ընտանիքի անդամների ուրախությունն ու օրվա շարունակությունը։ Այսօր պատրաստելու ենք տաք կարթով շատ համեղ բիսկվիտ, որը ստացվում է հիասքանչ ու շատ համեղ է լինում։ Հիմա շատերը կարող է ասեն, ինչ տարբերություն կա տաք կաթ կամ սառը կաթ, այ կտեսնեք, որ տաք կաթը ավելի բարձր, ավելի փափուկ ու ավելի խրուն խմորեղեն է դարձնելու իտալական բաղադրատոմսը սիրելիներս։ Մնացեք իմ հետ, սկսում ենք պատրաստել։ Բաղադրիչները արդեն պատրաստել են։ Սիրելիներս, ունենք 4 ձու, 80 գրամ կարակ, 160 մլլ կաթ, սովորական կաթ է, ունենք 220 գրամ ալյուր, 180 գրամ շաքարավազ, վանիլի և փխրեցուցիչ, երկու թեյի գդալ փխրեցուցիչ ենք օգտագործել և մի փոքրիկ աղ։ Սկզբից պետք է ձուն հարենք շաքարավազով և միաժամանակ կրակի վրա տաքացնում ենք կաթը կարաքով։ Կաթը շատ չենք տաքացնում, պետք չի, որպեսի եռա։ Կարակը հենց հալվում է, կարող եք արդեն կրակից վերցնել։ 4 ձուն ավելացնում ենք շաքարավազը, նույնպես մի փոքրիկ աղ, մի պտղունց աղ և շարունակում ենք հարել։ Ձուն տեսեք, որքան լավ հարվել է, սիրելիներս, անպայման լավ հարեք, որպեսզի խմորեղենը լավ ստացվի։ Կաթն էլ արդեն տաքացել է, կարող ենք շարունակել։ Կաթը պատրաստ է կարաքի հետ, սիրելիներս, հիմա ինչ ենք անելու։ Ալյուրին ենք խառնում, խրեցուցիչը և վանիլինը, կարող եք վանիլինի փոխարեն, օրինակ կիտրոնի կամ նարնջի հյութ օգտագործել, մի թեթև կամ կեղևը օգտագործել, պարզապես համի համար, ինչի համար ենք վանիլինը օգտագործում, համուգոց տալու համար, չէ։ Ես վանիլինը խառնեցի ալյուրին և խրեցուցիչը նույնպես, մի լավ խառնում ենք, կաթն ու կարակը վերջում ենք ավելացնելու։ Հիմա ինչ ենք անում, մաղի միջոցով ավելացնում ենք ալյուրը, հարստացնում ենք փտվածնով։ Իմ ալյուրը սովորաբար ես մաղում եմ, հետո եմ դնում պահարանում նախապես, բայց լինում է ժամանակներ, որ ժամանակ չեմ ունենում, չեմ մաղում, դրա համար հիմա եմ մաղում։ Առանց ձուն փչացնելու եզրերից, ներքևից վերև խառնում ենք, հետո նորից ավելացնում ենք մնացած ալյուրը։ Ու շարունակում ենք խառնել։ Հիմա կարող ենք ավելացնել արդեն կաթը, սիրելիներս, ջեռոցը նախապես մոռացած եմ, որ միացրած պահեք, մոտավորապես 20-25 րոպե, դա շատ կարևոր է, պետք է տաք լինի, թխելու ենք 180 աստիճանում, ավելացնում ենք կաթը 2 անգամից, ու շարունակում ենք խառնել։ Հենց որ զգում ենք կաթը արդեն խառնվել է, ավելացնում ենք մնացածը։
Լցնում ենք ձևամանի մեջ, իմ ձևամանը 22 սանտիմետրանոց է։ Վեր, սիրելիներս, ուղարկում եմ ջերոց, թխելու ենք մոտավորապես 40-45 րոպե, մինչև որ գեղեցիկ պատրաստ լինելը։ Սիրելիներս, մեր բիսկվիտը պատրաստ է, տեսեք ինչ գեղեցիկ տեսք ունի։ Թողնում ենք 2 րոպե, որպեսզի հովանա և արդեն կարող ենք հանել ձևամանից։ Լավ է ստացվել սիրելիներս, կառուցվածքը տեսեք, փափկությունը, փխրությունը, դեռ շատ տաք է, ես չեմ սառեցրել, բայց ընդիր, տեսեք, ուղղակի հրաշք է։ Տեսեք, որքան գեղեցիկ կառուցվածք ունի։ Ուղղակի հրաշք է։ Կարակ, կաթ ու իր առազգականությունը, այ տեսեք, հիմա Անահիտը մոտիկից կնկարի, ես ցույց կտամ, տեսեք, որքան առազգական է։ Այ այսպեսին պետք է լինի, տաք կաթով, հիշում եք, որ ասում էին տարբերվող կառուցվածք է ունենալու, տաք կաթի շնորհիվ է այս կառուցվածքը, սիրելիներս, համբերատար պատրաստեք, հետևեք բոլոր ցուցումներին, որպեսզի ձեր մոտ էլ այսպեսի հրաշք բիսկվիտ ստացվի։ Այս բիսկվիտը հենց առանց կրեմի է շատ համեղ է, այսպես կարող եք համեղ նախաճաշանել, սուրճ ընկել կամ էլ թեյեր ընկերուհիների կամ ընկերների հետ, սիրելիներս։ Բայց կարող եք նաև կրեմով պատրաստել, չամիչ ավելացնել, ընկույզ ավելացնել, ինչպես որ սիրում եք։ Ես սիրում եմ հենց այսպես դասական տարբերակը։ Սիրելիներս, կփորձեմ, ձեզ կասեմ համը ինչպիսին է, իսկ մենք կտեսնենք հաջորդ տեսանյութին, լայքեր, մեկնաբանություններ, կիսեք ձեր ընկերների հետ, եթե իհարկե հավանում եք տեսանյութը, սիրում եմ բոլորին, գրկում եմ բոլորին, հաջողություն։ Շատ համեղ է, անուշ բուրում է։